Բարև սիրելի նիկոլականներ, մեր վարչապետին սատարողներ, ես իմ վիդեոուղերձ ուզում եմ հղեմ են նախկին թալանջիներին և ասեմ, քամակներդ կտենաք, բայց Նիկոլիս գնալը չեք տենա, մեռնեմ ես իր հզոր տուխով ջանին, հերիք եղավ Նիկոլիս հետևից բաներ հաճակ, այդ թալանջիներ, Նիկոլս մեզ փրկելա, մեզ ծաղկացրելա, շենացրելա, դոշերս մեծացրելա, ամեն ինչ արելա, մեռնեմ ես իր ջանին, մեռնեմ ես իր ջուջուլին, Նիկոլ փրկիչ, Նիկոլ հզոր։